Շատ կարևոր օրինագիծ ենք մենք քննարկում եւ կուզենք շատ որոշակի պատասխաններ դինազայան դուք նաեւ համահեղինակ եք այս նախագծի եւ կուզենք որ հստակ եւ ասեք ոչ թե կարծում եմ այլ որոշակիություն բերեք այստեղ ես մի օրինակ պիտի ձեզ պատմեմ որ մարտի 1-ի ցույցերին վիրավորված մի քաղաքացու այստեղ հրաժարվել են բժշկական օգնություն ցուցաբերել եւ իմ ընտանիքը միացյալ նահանգներում նախաձեռնեց դրամահավաք եւ այդ քաղաքացուն մենք տեղափոխեցինք Լոս Անջելես ես այդ ժամանակ անազատության մեջ եմ եղել եւ հայ համայնքի ուժերով հնարավոր եղավ այդ քաղաքացուն պլաստիկ վիրաբուժության ենթարկել այդներ վիրավորվել ծնոտը ամբողջ այլանդակվել վստահեմ շատերը գուցե գիտեն այդ երիտասարդին ինքը արտագաղթել է Հայաստանից հիմա Ֆրանսիայի քաղաքացի է այլևս բայց շատ սերտ կապեր ունի Հայաստանի հետ եւ օրինակ ինչ անել այդպիսի դեպքերի հետ մեզ այդ մի պարագան օրինակ հայտնի էր դարձել բայց վստահեմ որ այլ դեպքեր եւս կան եւ ժամկետների հարց կա եւ կոնկրետ փաստորեն մենք 63 քաղաքացու հարց ենք քննարկում եւ դուրս ենք դնում մեր այս օրինագծից դուրս ենք դնում մարդկանց ովքեր գուցե եւ իրավունք ունեն օգտվել այս օրինագծով նախատեսված օգնությունից եւ կուզեի իմանալ ոստիկաններ որոնք որ ըստեյության այդ օրը իրենց ծառայությունն են իրականացրել նախատեսված այս նախագծով կան այդպիսիք Պարոն Պապաճանյան ձեր ասած անձի վերաբերյալ ես տեղյակ եմ բնականաբար նա կլինի աջակցություն ստացող մարդկանց ցուցակում քանի որ նրա վնասվածքը ծանր է եղել եւ այն մարդիկ որոնք ստացել են ծանր եւ միջին վնասվածք հաստատ դիմել են բժշկի եւ այնտեղ արձանագրվել է ոստիկանել է եղել եւ արձանագրել են հետեւապես նրանց մասին տեղեկություն կա այն մարդիկ որոնք ստացել են վնասվածքներ գուցե թեթև վնասվածքներ բայց չեն դիմել ոստիկանություն նաեւ խուսափելով հետագայում վկաներ լինելու նրանք չեն կարող ներգրաված լինեն աջակցության տրամադրման այս ցուցակում եւ այո ոստիկանները նույնպես այն անձանց ցուցակում են որոնք ստացել են ծանր եւ միջին վնասված հետեւապես նրանք կարող են նույնպես դիմում ներկայացնել կառավարությանը աջակցություն ստանալու համար Մանեթ Անդրեյան Ռուսաուլ Հայաստան Արձագանքի Արձագանքը բաց թողեցինք Տիկին Թանդելյաններից է արձագանքելու անհրաժեշտություն կա բանը Այո, եթե կարելի է։ Դինազարյան, քանի ոստիկանի մասին է խոսքը, 63-ից քանիսն են ոստիկաններ եւ արդյոք մենք նախատեսում ենք կամ մոտավոր պատկերացում ունենք թե քանի քաղաքացիներ կարող են արտերկրից շատերը դրանցից այս պարագան նաեւ այդ քաղաքացու դուք գիտեք որ Հայաստանից մեկնել է, քանիսը կարող են վերադառնալ եւ փոխհատուցման համար դիմել մեր երկրին, մեր երկրի կառավարությանը։ Ներկայացնեմ տվյալները 2008 թվականի մարտի 1-ից 2-ն ընկած ժամանակահատվածում Երևան քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ ծանր եւ միջին ծանրության աստիճանի մարմնական վնասվածքներ ստացել են 63 անձինք, որոնցից 13-ը քաղաքացիներ են, 20-ը ոստիկանության ծառայողներ, 1-ը պայմանագրային զինծառայող, 29-ը ոստիկանության ներքին զորքերի ժամկետային զինծառայողներ։ Եվ այժմ արդեն Տիկին Թանդելյան հարցը։ Իսկ արտերկրից իրենք պետք է որոշեն դիմում ներկայացնեն թե չէ։